Մեկտաբանություն տամ, որպեսի չնայած իմ գործընկերը մեկտաբանեց, բայց ես նաև ուզում եմ հատուկ ընդգծել, որ այս ընթացակարգը սա օրենքի ուղիղ պահանջն է, եւ երևի դա է պատճառը, որ մեզ այս հնարավորությունը ձեռնվեց նաև խոսակետներին հարցակննելու, ան երկվա պահանջն է, եւ սա կարծում եմ շատ կարևոր նորամուծություն է քրեական դատավարության օրենսդրքում, որը հնարավորություն է տալիս այսպես գրավոր տեքստերից անցում կատարել կենթանի ավելի կենթանի դատավարությանը, եւ արդեն կարծում եմ մեր ունկնդիրները, որոնք որ հետևում են Հայաստանում ընթացող քաղաքական հետապնդումներով դատավարություններին, առիթ ունեցել են տեսնել, օրինակ նույն այս դատարանում Արմեն Լուսաուքի Արմեն Գրիգորյանի վերաբերյալ գործով, երբ մենք հրավիրեցինք փորձագետին, նույն ընթացակարգը, նույն իրավունքը իրացնելով ինչպիսի հետաքրքիր զարգացումներ տեղի ունեցան փորձագետի հարցակնության ընթացքում եւ արդյունքում։ Սա կարևոր երաշխիք է, մենք շատ լուրջ ենք վերաբերվում այս հարցակնություններին։ Ճիշտ է, դատախազի դիրքորոշումը այսպես դատարանը չհարցրեց, թե ինչ կարծիք ունի այս միջնորդության վերաբերյալ, բայց ես գիտեմ, որ դատախազները շատ այսպես ջերմությամբ չեն ընդունում այս նորամուծությունը, ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ մենք պետք է պահենք այս նորամուծությունը, որովհետև կան նաև գաղափարներ այն փոխելու։ Ամեն դեպքում բացատրեմ, որ երբ որ ավարտվի փորձագետների եզրակացությունը, մենք մեր ապացույցները պետք է ներկայացնենք, մասնավորապես սա լրացուցիչ փորձակնության եզրակացությունն էր, մենք ունենք նաև սկզբնական փորձակնության եզրակացություն, որը որևէ հանցանք չէր արձանագրել Նարեկ Մալյանի կողմից, դա մենք ներկայացրել ենք որպես մեր կողմից առաջադրված ապացույց, դա նույնպես պետք է հրապարակվի, որից հետո դատարանը մինչև եզրափակիչ ելույթներին անցնելը երկու շատ կարևոր ընթացակարգ ունի, առաջինը լրացուցիչ ապացույցներ ներկայացնելու հնարավորություն է տալիս կողմերին, եւ երկրորդը ապացույցների թույլատրելիության հարցի վերաբերյալ դիրքորոշում հայտնելու հնարավորություն է տալիս։ Մենք ուզում եմ ընդգծեմ այս հասակարգերը, այս պահին դեռ առաջ չընկնենք, ամեն դեպքում դատավարությունը արդեն 2024 թվականին բավական հետաքրքիր է լինելու, եւ այս վերջի երկու նիստերը, որ բացառապես ինչ-որ գրավոր տեքստեր ներկայացումներ են եղել, տարբերվելու են իրենց նաեւ դիտարժանությամբ։